meniscus, spasumem. Gidem, ches galo, el ches galo galo. Bait in chuins tavum te du galo is. Ye spasumem ges. Voch mi ban kesnit, chemak an galum. Ես գետ մեկ անգամ միայն գողքիս կեզ զգալ, կեզ հետ սուրջ խմել և ընդամենը մի քանի բար կեզ հետ խոսել եմ ուզում։ Ինձ թվում է, թե դու մի օր հանկարծ, թողած ամեն ինչ, թողած ամենքին, վեր ես կենալու ու ինձ մոտ գալու ես ասես խոսկերային թանկ, որ քո բերանից ես շատ եմ լսել, բայց հիմա դրանք իմ հիշողության մեջ աղոտ են այնպես, ինչպես սեղանից դրված այս մոմը, որը կենդանության վերջին ճիգերն է գործադրում համար։ Սիրուտ հուշերնել են նման այս մոմին, չեն ուզում մարել, ուզում են վարվել, ուզում են լույս տալ իմ սրտին, մտքին, իմ կյանքի ուղում։ Ես քեզ եմ սպասում, սպասում եմ, որ պատմեմ քեզ այն ամեն, ինչ քեզնից հետո կատարվեց ինձ հետ։ Իսկ ինձ հետ իրոք շատ բան կատարվեց։ Ես փոթորիկների միջով անցա, խեղդվելուց փրկվեցի շատ հաճախ, իսկ հիմա փառք Աստծո, արդեն խաղաղ եմ։ Արի, որ պատմեմ իմ առասպելը։ Գիտես ինչպիսին է հիմա վիճակս։ Ես շատ խաղաղ եմ ու շատ եմ նման փոթորկից հետո հնդարտված ծովին։ Հանգստանում եմ ես, մի կողմ եմ նետել ճնշող ամեն բան, արձակել եմ բոլոր սանձերը հոգուս, ազատություն եմ տվել հույզերիս, զգացմունքն է անզուս փորթում իմ միջից։ Ես քեզ սպասում եմ, գիտեմ, ուզում ես գալ, բայց էլ չես կարող, սակայն միևնույն է, ես քեզ սպասում եմ։